ուցուններ, ոչ դրական, ոչ բացասական։ Շնորհակալություն։ Հաջորդարձի համար պատգամավոր Ալեքսանդր Արզումանյան, համեցեք պան Արզումանյան։ Շնորհակալություն։ Հարցս վարչապետին է ուղված։ Պարոն վարչապետ, մենք դեմ ենք օտարալեզու դպրոցների վերաբացմանը նախաձեռնություն արդեն տարիներ շարունակ պայքարում է հայոց լեզվի սահմանափակումների դեմ։ Վերջերս կառավարությունը որոշեց գումար հատկացնել հա ինչ որտեղ երբ հաղորդման արտոնագրի գնման համար, եւ դա բացատրեց, որ կառավարությունը ինտելեկտուալ շարժումը Հայաստանում խուսելու համար է դա անում։ Այստեղ պրոբլեմը այն չէ, որ փող է վճարվում այդ լիցենզիայի համար, խնդիր չկա, այստեղ պրոբլեմը այն է, որ դուք դա չեք պայմանավորում այդ հաղորդումը հայերեն լեզվով անցկացնելու պահանջով։ Այսինքն գաղտնիք չէ, ես հերոստատեսության ունենց մոլի երկրպագու չեմ, բայց հայտնի է, որ այսօր սաղ աշխարհում այդ ռեյտինգների հետևից ընկնելով կոնկրետ ծրագրեր են վերցնում, լիցենզիաներ են անում եւ տեղայնացնում են։ Այսինքն այսօր Հայաստանում կա ով է ուզում դառնալ միլիոնատեր եւ ոչ ոքի մտքով չի անցել, որ դա բրիտանական անգլերենով անցկացնեն, կամ այդ Հայաստանի ձայն է, թե ինչ է, որ երգում են, դա էլ հոլանդական խաղ է, եկեք հոլանդերեն անցկացնենք։ Հարցը նրա մասին է, որ կա հեռուստատեսության եւ ռադիոյի մասին օրենք եւ կա ուրեմն լեզվի մասին օրենք, որը խախտվում է։ Հարևան Վրաստանը նույնպես կառավարության աջակցությամբ հնարավորություն է տալիս ինչ որտեղ երբ խաղի վրացական լիգային իր տարածքում այդ խաղը հերարցակել վրացերեն լեզվով եւ շատ նորմալ գոյատևում է։ Խնդիրը սրանում է, ինչու դուք չեք պայմանավորել, որ այս խաղը տեղայնացվի, եւ միթե սա չի նշանակում, որ ձեր կարծիքով հայերեն լեզվով հնարավոր չէ ինտելեկտուալ շարժում զարգացնել Հայաստանում եւ պետք է անպայման օտար ինչ որ լեզուներով։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանում է կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Վաչե Գաբրելյանը, համեցեք պան Գաբրելյան։ Խաղացող է։ Հիմի կարգարումն է կարող։ Պարոն Արզումանյան, շնորհակալություն հարցի համար։ Կարծում եմ, որ այստեղ պետք է տարանջատել երկու բան։ Առաջինը դա խաղն է, որը գոյություն ունի միջազգային ֆորմատով եւ որը մրցակցային է, եւ կա ինտելեկտուալ շարժումը եւ ինտելեկտուալ խաղի աջակցումը, որը տեղի ունենում մեր ամբողջ հանրապետությունում, դպրոցներում, այդ թվում նախարարությունների միջև, կա օրինակ վարչապետի գավաթ, դրանք բոլորը տեղի են ունենում հայերեն լեզվով, թե դպրոցներում միջոցառումները, թե վարչապետի գավաթը, որտեղ նախարարության մասնակիցները իրար հետ մրցում են, եւ դա անցկացվում կրթության նախարարության կողմից կազմակերպվում է։ Ինչ վերաբերում է այս խաղին, ապա պատկերացրեք, կա որ միջազգային լիգա եւ մեր հաղթողները մասնակցում են այդ միջազգային լիգային, որը տարբեր երկրներում է, եւ այդ լիգայի ուրեմն աշխատանքային լեզուն ռուսերենն է։ Այս դրամաբանությունից ելնելով, խաղի այդ մի կտորը ընդամենը տեղի ունում այդպես, իսկ խաղի շատ ավելի լայն զանգվածը, այսպես ասած այսբերգը, որը ամբողջովին ջրի տակ է, դա ամբողջովին տեղի ունենում մարին լեզվով հայերեն, եւ օրենքի խախտում չկա, քանի որ օրենքի համապատասխան դրույթ կա, որով թույլ է տրվում այս ամենին չանել։ Ինչ վերաբերում է նաեւ այդ խաղերին, դուք կարող եք տեսնել, որ հենց այդ նույն խաղի կա դրույթ, որը ազգային փոքրամասնությունների համար 4-5 հաղորդում, եթե չեմ սխալվում, հնարավորություն է տալիս ուրեմն հերաձայնել այդ լեզվով։ Ինչ վերաբերում է նաև ուրեմն այդ խնդրին, ապա նաև ասենք այդ խաղի մասնակիցներից մեկը, որ ամենակարկառուն մասնակիցներից է, ասենք Սուրեն Աբովյանը, նա հմեկով հայերեն լեզվով եւս ինտելեկտուալ խաղ է վարում, այսինքն խաղի տված արդյունքը բազմակի է, եւ հայերեն լեզվով ունի շատ ավելի մեծ ազդեցություն եւ շրջանակ, քան տվյալ դեպքում տվյալ խաղը, որը միջազգային շարժման եւ միջազգային մրցակցային ուրեմն շրջանակի մաս է։ Երրորդ խոսափող։ Ուսում դուք ուղղակի ցիտեցիք, հա՞։
հերոստատեսության եւ ռադիոյի մասին օրենքին, որտեղ գրած է հերոստահաղորդումները, հաղորդումների լեզուն Հայաստանի Հանրապետության տարածքում հեռարձակվող հերոստահաղորդումների լեզուն գրական հայերենն է, բացառությամբ փոքրամասնությունների համար։ Հիմա փոքրամասնությունը հայերն են մեր տարածքում, կամ ինչ փոքրամասնության, որևէ կազմակերպություն մենք ունենք, եզդիներ ունենք, հրյաների կազմակերպություններ կան, որոնք կարող են դիմեն եւ մեկ ժամ խնդրեմ ցանկացած հերոստատեսության հաղորդումներ, եթե ռուսական համայնքը նման պրոբլեմ ունի ռուսների համար, բանա, բայց մեկ դուք խաղ եք խաղում եւ ասում եք, չգիտեմ, վարչապետի գավաթին չեմ մասնակցել, չեմ տեսել, բայց Արմենիա հերոստատեսությամբ Հայաստանի տարածքում հայկական թիմերը մեկը մյուսի հետ մրցում է ռուսը, կա միջազգային լիգա, չեմ վիճում, վրացիքել են մասնակցում միջազգայինին եւ ռուսերենով, բայց նույնն է, որ ասեք, հիմա UEFA-ի լեզուն է ֆրանսերենն է, Ռուբեն Հայրապետյանը ինչ ֆրանսերենի մեծ մասնագետ է, ինչ կապ ունի միջազգային լիգան ինչ լեզու է օգտագործում, գնացեք դուրս ռուսերեն խաղացեք, եկեք Հայաստան մեր լեզվով խաղացեք, դուք կարող եք գնալ, չգիտեմ, Չինաստանում մասնակցել, ով է ուզում դառնալ միլիոնատեր խաղին, հավանաբար չինարեն պետք է մասնակցեք, բայց մեր տարածքում մենք վերջին հաշվով փոքրամասնություն չենք այս երկրում, մենք ուզում ենք, որ մեր պետական լեզվով անցկացվեն բոլոր այն հաղորդումները, որը ռեյտինգ են բերում եւ այլն։ Այսինքն դուք չպատասխանեցիք հարցին, ինչով է, ով է որոշել, որ Երևանում Արմենիա հերոստատեսության պետք է շաբաթը մեկ հայկական թիմերը միմյանց դեմ մրցեն օտար լեզվով։ Պարոն Արզումանյան, ես ինձ թվում է շատ մանրամասն պատասխանեցի, դա եղել է նախաձեռնությունը, կառավարությունը դեռևս 2006 թվականից աջակցում է այս ծրագրին, եւ այս ծրագրին աջակցելով ինտելեկտուալ խաղերի ես որևէ վատ բան չեմ տեսնում, եւ ուզում եմ նշել, որ դրան մասնակցել են նաեւ քաղաքական ուժերի սպեկտրից բոլոր կուսակցությունների բացառությամբ հակի ներկայացուցիչները, եւ կարծում եմ, որ դա գովելի բան է ինտելեկտուալ խաղերը աջակցելը, եւ կարծում եմ, որ այս պարագայում պետք է նայել ամբողջը եւ ոչ թե կոնկրետ այդ մեկ դրույթը, որը, ինչպես ասացի, պարարտողի հանդիսանում այդ շարժման ընդլայնման, հայերենով տարածման եւ ընդարձակման համար, ինչի կոնկրետ օրինակը նաեւ ձեզ բերեցի, թե ինչպես խաղի մասնակիցը համեկով վարում է շատ ավելի լայն ընդգրկում ունեցող պատանիների մոտ հայերեն լեզվով ինտելեկտուալ խաղերի լայն շրջանակ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար պատգամավոր Արամ Մանուկյան։